Վեհափառ հայրապետը իրավունք չունի հրաժարական տալ։ Սկսում ենք սրանից։ Ինչու՞։ Որտեղ ինքը օծյալ է, ցմահ է, հասկանում եք դուք։ Մեկ օրինակ բերեմ։ Եթե մարդը անաշխատունակ է, օրինակ ունենք 4 նվիրապետական աթոռ, չէ՞։ Էջմիածին, Անտիլիաս, Պոլիս եւ Երուսաղեմ։ Պոլսո պատրիարքը Մուտաֆյան սրբազանը շատ վատառողջ էր եւ ունակ չէր իր պարտականությունները կատարել։ Կար տեղապահ իր գործերի կատարող, բայց ստատուսը Մուտաֆյանն էր, սրբազանն էր, մինչեւ մահացավ։ Իրավունք չկա, ինչու՞, որտեղ Սուրբ Հոգու օծությամբ է։ Այսինքն Աստծո ներկայությամբ է այդ մարդը ընտրվել է եւ հետո Աստծո ներկայությունը հաստատել է։ Աստծո որոշումը մարդը չի կարող բեկանել։ Իհարկե այն մարդու համար, ով Աստված իսկապես ամեն ինչի ստեղծողն է, գլխավոր կառավարիչն է տիեզերքում, ամեն ինչ իր օրենքների ներքո է եւ Աստծո հետ տունտունիկ չեն խաղում։